Օգոստոսի 25-ին սիրված երգիչ երգահան Հայկոն կդառնար 49 տարեկան։ Նրա ծննդյան առիթով ընկերները Հայկոյին նվիրված համերգ էին կազմակերպել, որի ընթացքում կատարել են վերջինիս երգերը։ Էրիկը, ով Հայկոյի մտերիմ ընկերներից մեկն է, նույնպես մասնակցում էր համերգին։ Նա իր ելույթի ավարտին չի կարողանում զսպել իրեն և արտասվում է։ Ներկայացնում ենք կադրերը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։